Մասնագիտական կրթության որակի ապահովման ազգային կենտրոնի հավատարմագրման հանձնաժողովը հիմք ընդունելով բողոքարկման հանձնախմբի եզրակացությունը կայացրել է նոր որոշում, ըստ որի Մեսրոպ Մաշտոց համալսարանին շնորել է ինստիտուցիոնալ հավատարմագրում 4 տարի ժամկետով։ Առաջին որոշման համաձայն բուհին տրվել էր ինստիտուցիոնալ հավատարմագրում 2 տարի ժամկետով։ Կրթության նախարարությունը ընդունել է որոշում, ըստ որի բոլոր բուհերը պետք է անցնեն ինստիտուցիոնալ հավատարմագրում։ Չանցնելու դեպքում չեն կարողանա այլևս ընդունելության գործընթաց կազմակերպել։ Դա է մեզ ստիպել անցնել ինստիտուցիոնալ հավատարմագրման և մենք չենք փոշմանել։ Գործընթացն սկսվել է 2019 թվականին։ Իրականացվել են մի շարք տրեյնինգներ, որոնց մասնակցել է բուհի ողջ անձնակազմը։ Փորձագիտական խմբի և բուհի աշխատակիցների կողմից իրականացվել են շատ լուրջ և հետևողական աշխատանքներ։ Փորձագետները հանդիպումներ են ունեցել Մեսրոպ Մաշտոց համալսարանի ղեկավար կազմի, պրոֆեսորադասախոսական կազմի, ուսանողների ու շրջանավարտների, գործատունների հետ։ Խումբը իրականացրել է փաստաթղթերի ուսումնասիրություն, ռեսուրսների դիտարկում, դասալսումներ, ինչպես նաև դիտարկել ուսանողի գնահատումը։ 2022 թվականին մենք հավատարմագրման հանձնաժողովին հրավիրել ենք Մեսրոպ Մաշտոց համալսարան։ Նշեմ, որ մինչ այդ ինստիտուցիոնալ հավատարմագրման առաջին փուլն անցել ենք առցանց եղանակով։ Արձագանքները եղել են դրական, բուհը որակելով ինովացիոն։ Ինստիտուցիոնալ հավատարմագրումը բուհի կրթական ծրագրերում փոփոխություններ չի առաջացրել։ Վեհանուշ Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։